Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, նիստին հետևող սիրելի քաղաքացիներ, ես այսօր քաղաքական process-ների կամ քաղաքական իրադարձությունների մասին չեմ խոսի, խոսել եմ հոգեբանական խնդիրների մասին, եւ շատ կարեւոր է, որ մենք ներկա գտնվենք այսօր, հիմա եւ այստեղ, ոչ միայն ֆիզիկապես, այլ նաեւ մտավոր առումով, սա հնարավորություն է տալիս ամբողջ ֆիզիկական եւ մտավոր պաշարները մեկտեղել որևէ հարցի, խնդրի, իրավիճակի կամ ոչ ստանդարտ դեպքի լուծման համար։ Մտավորականներն ավելի հաճախ են խոսում այս մասին, մարդու անհատի այստեղ եւ հիմա ներկա գտնվելու վերաբերյալ, խոսելով escapism-ի մասին, որը հոգեբանության մեջ է հայտնի եւ վերաբերում է անձի հոգեվիճակին եւ դրանից բխող վարքագծին։ Այս հոգեվիճակը հայտ է գալիս մարդու մոտ, երբ օրինակ մարդը ապրում է իր չսիրած միջավայրում, կատարում է իր չսիրած աշխատանքը, այսինքն միաժամանակ ապրում է ներկայում, բայց հաստատում բացակա է։ Այսինքն չի ցանկանում շփվել, առերեսվել իրականության հետ, փաստերի հետ, կյանքի երբեմն դաժան աքսիոմների հետ։ Ինչու՞, որովհետև այդպես հեշտ է, որովհետև անցյալում շատ ավելի հեշտ էր, որովհետև դրանց առերեսվելու հետ պետք է լրացուցիչ ջան գործադրի։ Ինչու՞ է կարևոր ապրել ներկայում եւ ներկայով, որովհետև անցյալն անցյալ է, իսկ ապագան չի կարող ենթարկվել մարդու կամքին ու ցանկությանը։ Կյանքից, իրավիճակից, չսիրած միջավայրից փախուստը, լինելով ներկա, բայց հաստատում բացակա, կարելի է պրոյեկտել նաև այսօրվա քաղաքական դաշտի վրա եւ որոշ անձանց վրա, խոսելով արդեն քաղաքական escapism-ի մասին։ Ընդդիմադիր ԶԼՄ-ները բուրըն քննարկումներ են իրականացնում այսօրերին Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից առաջ քաշված հայեցակարգի շուրջ՝ Իրական Հայաստան եւ Պատմական Հայաստան խորագրով։ Կան շրջանակներ, որ ծայրահեղացրել են այս քննարկումը, եղան շատերը, որ ավելի հեռուն գնացին, հանրության դաշտ նետելով սեփական մտքի գոհարները, թե վարչապետը առաջարկում է հակադրել պատմական եւ իրական հայաստանները։ Իրականում առաջին հայացքից շատ բարդ թվացող հարցերը ունեն սովորաբար շատ պարզ պատասխան։ Վարչապետն առաջարկում է դուրս գալ իրականության հետ, առերեսվելուց խուսափող քաղաքական կյանքում, փախուստը որպես կենսունակության միջոց եւ պոպուլիզմ ընտրելու ոչ մի տեղ չտանոց ավանդույթից, կամ դուրս գալ այսպես ասած քաղաքական escapism-ի ժանրից։ Պատմական Հայաստանը մեր հարուստ պատմության մի մասն է, մեր կործված մեծ հայրենիքի մասին ամբողջական կտավը, նկարը, նրա մասին գիտելիքները, որոնք մեզանից ոչ ոք խլել չի կարող։ Ավելին, դրանք ձևավորել են մեր ինքնությունը եւ դրանք մեր հիմնասյուներն են։ Իրական Հայաստանը այսօր է, այստեղ եւ հիմա, եւ ինչպես երգում է ասվում, հոգսերը շատ, հույսը մեծ, եւ Սրակերտումից, զարգացումից եւ կայացումից է կախված, թե վարչապետի կողմից առաջ քաշված քաղաքական կոնցեպտը որքանով է արդիական։ Մեր մտապատկերում մեր մեծ հայրենիքի մասին իմանալն ու սերունդ փոխանցելը իհարկե կարևոր է։ Ավելին, պետք է, որ հասկանանք, թե ինչպես եղավ, որ ծովից ծով Հայաստանից մնացինք այս մի բուռ Հայաստանի հույսին, բայց այսօր եւ այստեղ մենք ունենք հենց այդ իրական Հայաստանը իր գերբով, հիմնով, պետական խորհրդանիշներով, պետական սահմաններով, որը յուրաքանչյուր սանտիմետրի համար մենք կռիվ ենք տվել հանուր այսօրվա եւ վաղվա խաղաղության։